Իշխան Թերուստանգերության եթերը շարունակում է ավտոշքերթ հաղորդաշարը։ Ձեզ հետ Երևան Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով։ Ողջույն։ Եթե իրեն հարգող որևէ հետխորհրդային օլիգարխ կամ նրա մերձավորներից մեկը ցանկանում է ընդգծել իր այսպես ասած բացառիկությունը, ապա դա արտահայտում է իր մեքենաների միջոցով, որոնց մեջ անկասկած տեղ է զբաղեցնում նաև GDAS-ի Mercedes, որի ռուսական Յաշիկ կենցաղային առօրեական անվանումը որպես պատճակող անցաթուղթ լայն մասսայականություն է վայելում նաև մեզանում։ Իրեն հարգող ցանկացած հայ օլիգարխ կամ իրեն այդպիսին ներկայացնող որևէ մեկը պետք է ունենա առնվազն մեկ յաշիկ, որի վրա պետք է անպայման գրված լինի Brabus կամ G63 կամ 55 AMG, ծայրահեղ դեպքում G500. Այլապես նա կարող է ենթարկվել հասարակական պարսավանքի կամ առհամարական վերաբերմունքի արժանանալ իր նման մեծահարուստ ներկայացող, բայց արդեն յաշիկատեր որևէ մեկի կողմից։ Հա, չմոռանամ ասել, որ իրեն հարգող յաշիկատիրոջ բոլոր ապակիները պետք է բոլոր կողմերից անթափանցելի մտնեցված լինեն, որպիսի հասարակ մահկանացուներս իբրև թե չտեսնենք նրա համեստ տիրոջը, սակայն իրականում որպիսի արտաքինից փայլող մեքենայի մաշված սալոնը կողարկվի երթևեկության մյուս մասնակիցներից։ Գաղտնիք չէ, որ մեր քաղաքի փողոցներում ինքնավստահ երթևեկող յաշիկների ճնշող մեծամասնությունը Միացյալ Նահանգներից ներկրված, երկար տարիներ շահագործված, շատ դեպքերում լրջորեն վթարված մեքենաներ են, որոնք վերանորոգվելով և չինական էժանագին փոխարինող դետալներով զարդարվելով իրենց իրական արժեքից 5-ից 10 անգամ ավելի թանկ մեքենաների տեսք են ստացել։ Աշկին թոս փչելու կարողությամբ ոմանք շատ առաջ են գնացել, բայց դա իրենց գործն է։ Մանավանդ փոքրինչ առարկու, զուտ տղամարդկային, կոպիտ և խորանարդաձև արտաքինով GDAS-ի Mercedes-ն այստեղ բոլորովին մեղավոր չէ։ Ավելի ճիշտ նրա մեղքն այն է, որ համարյա 35 տարի այն չի կորցնում իր հմայքը և վաղուց դարձել է ուղենիշ, արտաճանապարհային մի անհասանելի տոտեմ, հաստատունության և դիմասկունության մի անգերազանցելի առաջնորդ, որն իր անառարկելի հեգեմոնությունը վաստակել է տասնամյակների տքնաջան աշխատանքով, մանակային համեստ ամենագնացից աստիճանաբար վերափոխվելով շքեղ, թանկարժեք, արագընթաց և ստատուսային փոխադրամիջոցի։ Գելենդվագենի վերջին թարմացումը 2012-ին մի նոր խթան էր GDAS-ի հետագա կյանքն ապահովելու համար։ Կարծես Mercedes-ում տիրապետում են մի գաղտնի կենսական շիճուկի, որը 7 փականով կողպված գաղտնարանից մերթ-մերթ հանում և ներարկում են այս մեքենային, ապահովելով նրա մի քանի տարվա կյանքն ու չխամրող հմայքը։ Ամեն մի այսպիսի թարմացումից հետո լուրեր են պտտվում, որ սա վերջնական տարբերակն է և Mercedes-ը մտադրված է դադարեցնել GDAS-ի արտադրությունը, սակայն կայուն պահանջարկը, որը պահպանվում է այս մեքենայի նկատմամբ նախկին սոցիալիստական ճամբարի երկրներում, մերձավոր և միջին արևելքում, Չինաստանում և ինչ-որ չափով նաև Հյուսիսային Ամերիկայում թույլ են տալիս ժամանակի հետ համակայլ շարունակել Գելենդվագենի ոչ մասշտաբային արտադրությունը։ Վերջին թարմացման հետևանքով GDAS-ն ավելի պատկառելի է դարձել։ Արջերի նորահոճ բամպերն ու ռադիատորի քողարկիչը ցանցապատ են։
երկու բարակ քրոմապատ զուգահեռների մեջ փայլում է Mercedes-ի երրաթե վաստակը, իսկ կլոր լուսարձակների տակ լուսադիոդային գաբարիտային լապտերներն են։ Նոր ձևավորում ունեն նաև 20 դյումանոց հնգաթև անիվները։ Սալոնում փոփոխություններն ավելի ռադիկալ են։ Այստեղ զգացվում է SLS AMG-ի ոճաբանության դրոշմը։ Կարբոնի և ալյումինի առատ օգտագործմամբ և դիսպլեյներով, որոնք միանգամայն ժամանակակից են դարձրել Գելենտվագենի արխաիկ տորպեդոն։ GDAS-ի գնորդների 40%-ը նախապատվությունը տալիս է հզոր տարբերակներին, հատկապես AMG սպորտային ենթաբաժնի G63 AMG տարբերակին, որի 5.5 լիտր աշխատանքային ծավալով V8-ն ունի 544 ձիավոր հզորություն։ Կրկնակի տուրբոներ մղիչներով այս շարժիչը ամենագնացին տալիս է սպորտային մեքենային վայել արագացում 5.4 վայրկյանում 100 կիլոմետր ժամ արագություն հավաքելու համար։ G63 AMG տարբերակի առավելագույն արագությունը սահմանափակված է 210 կիլոմետր ժամով, իսկ ինը եվրոպական շուկայում սկսում է 138,000 եվրոից։ Սակայն GDAS-ն ունի էլ ավելի հզոր ու թանկարժեք մի տարբերակ ևս՝ G65 AMG անվանումով, որի վրա V8-ի փոխարեն տեղադրվել է 6 լիտր աշխատանքային ծավալով վեհաձև 12 մխոցային շարժիչ, որի հզորությունը հասնում է 612 ձիաուժի։ Նախկինում երբեք Mercedes-ի GDAS-ի վրա նման հզոր շարժիչ չի առաջարկվել։ Ճիշտ է, թյունինգային ընկերությունները, մասնավորապես Brabus-ը, նման փորձեր արել են, սակայն ինքը Mercedes-ը զերծ է մնացել 12 մխոցային շարժիչը Gelandewagen-ի կապոտի տակ խսկելու գաղափարից, բավարարվելով V8-ով։ Սակայն այժմ AMG ենթաբաժինը պատրաստ է 265,000 եվրոյի դիմաց առաջարկել այդպիսի տարբերակ, որը 100 կիլոմետր ժամ արագությանը հասնում է 5.3 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը, ի տարբերություն G63 AMG-ի, այստեղ սահմանափակված է 230 կիլոմետր ժամով։ Mercedes-ի չծերացող ամենագնացի նոր գործարանային թյունինգային տարբերակները, սակայն, լավ բազա են հանդիսանում թյունինգային ընկերությունների համար, որոնք առաջարկում են դրանց էլ ավելի հզոր և շքեղ տարբերակները, նախատեսված բացառիկ մեքենաներ գերադասող մեծահարուստ գնորդների համար։ Ահա դրանցից մի քանիսը։ Սկզբանե BMW-ի թյունինգով զբաղվող գերմանական համանընկերությունն արդեն վաղուց իր կատարելագործման ծրագրերը տարածել է նաև այլ մակնիշների, այդ թվում նաև Mercedes-ի վրա։ Նախկինում նրա օպերա դիզայն ենթաբաժինն էր զբաղվում Mercedes-ի թյունինգով, սակայն վերջին տարիներին այլ թանկարժեք մակնիշներից բացի, համան մակնիշի տակ այս կամ այն ավտոցուցահանդեսում ներկայացվում են նաև Mercedes-ի առավել թանկարժեք մոդելները ևս։ GDAS-ին համանն անդրադարձել է մի քանի տարի առաջ G55 AMG-ի բազայի վրա ստեղծելով իր տարբերակը, որն առանձնանում էր իր արմատական մոտեցումներով։ Հակադիր սև և սպիտակ գույներով մեքենայի վրա ավելի ընդգծում էին արտաքին փոփոխությունները, որոնք խիստ արտաքինով բանակային ամենագնացին տվել էին մի փոքր պճնամոլ և գլամուրային տեսք։ 24 դյումանոց անիվներով մեքենան ահագին հեռացել էր իր ակունքներից, որն ի սկզբանե նախատեսված չէր նույնիսկ քաղաքացիական կյանքի համար, ինչ դեռ այստեղ
միանգամայն այլ փիլիսոփայությամբ մեկնաբանություն է, չարքաշ զինվորական անհրապուր եւ վտանգավոր առօրյայի փոխարեն անհոգ եւ թեթեվամիտ կյանքի ճչացող հակապատկեր։ Եթե Mercedes-ն իր բանակային ամենագնացին դարձրել է շքեղ եւ պատկառելի մեքենա, ապա ինչու համանա չի կարող վերաիմաստավորել այն գլամուրային պճնամոլի։ Կարևորը գնորդն է, որի քմահաճույքների իրականացման համար Համանը 3 տարի անց ներկայացնում է Սպիրիդոն անվանումով մի նոր տարբերակ եւս, որն ավելի պաթետիկ եւ ահարկու է, քան 600 դիաժանոց նախկին մեքենան G55 AMG-ի բազայի վրա։ Նոր տարբերակի համար հիմք է հանդիսացել 2012 թվականին թարմացված G-Dash-ը։ Նրա 65 AMG 265,000 եվրո արժեքով 12 մխոցային թանկարժեք եւ հզորագույն տարբերակը։ Կրկին 24 դիմանոց անիվներ, խցկած լայնացված անվակամարների տակ, փոփոխված մամպերներ, կապոտ, խլացուցիչի խողովակներ եւ այդ ամենը ոսկեգույն եզրագծերով, այնպես կարծես մեր առջև մի աֆրիկյան պերմանենտ հեղաշրջումներով երկրի հերթական գեներալ դիկտատոր լինի։ Նույն թանկարժեք եւ ճչացող ոսկեգույնը պետք է շլացնի սալոնում գտնվողներին։ Դերևս այստեղ մի ոսկեզօծ Կալաշնիկով է պակասում բեռնախցիկում, որպեսզի պատկերն ամբողջական լինի։ Ասում են, որ այս տարբերակի պատվիրատուն ռուս է։ Ամենայն դեպս մեքենայի անունն այդպիսի ասոցիացիա է առաջացնում։ Սակայն այլ պատվիրատուներ իհարկե կարող են ընտրել նաև առանց ճչացող ոսկեգույնի ձևավորում, որն ավելի համեստ տեսք ունի և ավելի քիչ պաթետիկ է։ Ինչ վերաբերում է շարժիչին, ապա գործարանային 12 մխոցային 612 դիաժանոց շարժիչի հզորությունը հասցվել է 700-ի, իսկ ոլորող մոմենտը 1100 նյուտոնմետրի։ Թե ինչքան է համանն ավելացնում մեքենայի նախնական 265,000 եվրո գնին, չի հայտնվում, սակայն պետք է ենթադրել, որ մի 100,000-ից պակաս դժվար թե համանում համաձայնեն ձեր Գելենդվագենին կնքել Սպիրիդոն անունով։ Սակայն համանի տյունինգային փաթեթի գնացուցակը մեղմասած թեյավճար է թվում, երբ ծանոթանում ենք Մանսորի ընկերության ներկայացրած G-Dash-ի տարբերակի գնին։ Ֆրանկֆուրտի միջազգային ավտոսալոնում ներկայացված մեքենան Կրոնոս անվանումով ձեզ կտրամադրվի ուղիղ 1,100,000 եվրոյի դիմաց, չհաշված հարկերը։ Այսպիսի աստղաբաշխական գին թերևս որևէ հանրաճանաչ թյունինգային ատելյե չի առաջարկում, նույնիսկ հռչակավոր Բրաբուսը։ Սակայն, թե ինչն է Մանսորի Կրոնոսին դարձնում այդքան թանկ, մի քիչ անհասկանալի է, եթե նույնիսկ հաշվի առնենք ամբողջովին կարբոնից պատրաստված թափքը, որը կարող է ներկվել պատվիրատուի ցանկացած, նույնիսկ անսպասելի վարտեղին գույնով։ Ինչպես ընկերության մամուլի հաղորդագրությունն է ասում, մինչ Կրոնոս աստվածն առաջնորդում էր 12 տիտաններին, Մանսորին 8 և 12 մխոցների համար ձեռագործ կարբոնե թափքեր կերտում և ի տարբերություն հունական անտիկ առասպելական աստծո նորագույն Կրոնոսը բարձրանում է իր հավիտենական գային, որը չի կարող ընդհատվել անգամ բարձր Օլիմպոսից։ Ահա այսպիսի պարատենչ նկրտումներ, որոնց համար որպես հիմք են հանդիսանում 8 մխոցային Mercedes G63 AMG-ն և 12 մխոցային G65 AMG-ն։ G63-ի բազայի վրա կատարելագործված Մանսորին իր գործարանային 544 դիաուժի փոխարեն առաջարկում է 844 դիաուժ հզորություն և 1000 նյուտոն մետրով սահմանափակված ոլորող մոմենտ։ Բայց դա ամենը չէ։
Մասսորի Կրոնոսը պատրաստված է Mercedes G65 AMG տարբերակի վրա։ Սակայն Մասսորի մասնագետներին քիչ է թվացել 620 ձիավոր հզորությունը եւ նրանք շարժիչի հզորությունը турբոներմղիչների օգտությամբ հասցրել են 1200 ձիավոժի։ 20 մմ-ով լայնացված անվակամարների տակ 23 դույմանոց անիվներն են 305 մմ լայնությամբ եւ 30% կողային պրոֆիլով անվադողերով, որոնց դիզայնը իրականացրել է հանրահայտ Ջուջարոյի դիզայներական ատելյեն։ Սեփական ավտոկլավի առկայությունը Մանսուրին թույլ է տալիս թանկարժեք ածխապլաստիկ մանրաթելով կարբոնով պատել ամեն ինչ՝ մեքենայի թափքից մինչև սալոնի բոլոր դետալները։ Նույնիսկ առջևի տորպեդոյի iPad-տիպ մոնիտորը, որը մի փոքր տնայնագործական է ստացվել, բայց կարծես թե դա այնքան էլ չի ուզում Մանսուրին, եւ նա համոզված է, որ ինչպես էլ լինի, սեփական միլիարդների թիվը կորցրած մի քանի արաբական շեյխ կամ գոնե բանջարաբոստանային շուկա կամ մարամեծածախ բազանայող մի որևէ կիսակրիմինալ ռուս օլիգարխ չինովնիկ կգտնվի իր արտադրանքի համար, որոնց չափի զգացողության կորուստն էլ հմտորեն օգտագործում է արևելյան ցակում ունեցող քարուշ Մանսուրին։ Մարդկային թուլություններն ու ամբիցիաները շատ լավ հասկանում են նաև Mercedes-ում եւ անընդհատ քաջալերում մեծ առուս գնորդների ցանկությունները։ Նույն G63 եւ 65 AMG տարբերակների ի հայտ գալը եւ G-դասի պերմանենտ թարմացումներն ընդհանրապես խոսում են այն մասին, որ Mercedes-ում շատ լավ վերահսկում են այս գործընթացը եւ ճիշտ ժամանակին բորբոքում 1979-ից իրենց կողմից վառված G-DAS անվանումով կրակը։ Ահա խնդրեմ գաղտնի գզրոցներից հանված անմահական ջրի հերթական ումպը, կենսաբեր դեղատոմսի նոր չափաբաժինը, որը վանդակում փակված գազանին ազատագրել եւ բաց է թողել հարազատ միջավայր, ուր ազատության քաղցր թմբիլի սարպեցած ուրախության անհավատալի դրսևորումներ է ցուցադրում։ 600-ի այս գազանը երկար էր սպասելու ժամին, այդ ընթացքում զինվելով բեռնատար թափքով եւ 37 դյումանոց 6 անիվներով, 5 բլոկավորող դիֆերենցիալներով, 460 մմ-անոց ճանապարհաձեռքով, իջեցնող փոխանցումաշարքով եւ անիվների ճնշման կարգավորման համակարգով։ Mercedes G63 AMG 6x6 անվանումով այս հսկան ստեղծվել է ավստրալական բանակի համար համանման անիվային սխեմայով թողարկվող G320 CDI դիզելային շարժիչով տարբերակի հիման վրա, որտեղ, ինչպես արդեն պարզ է, դիզելի փոխարեն տեղադրվել է 1544 ձիաուժանոց AMG 63-ի V8-ը։ 5 մետր 87 սանտիմետր երկարությամբ, 2 մետր 30 սանտիմետր բարձրությամբ եւ համարյա 4 տոննա քաշ ունեցող մեքենայի համար ուղղակի անանցանելի տեղանքներ գոյություն չունեն, եւ չնայած իր ահարկու տեսքին, ներսում այն նույնքան հարմարավետ է եւ շքեղ, որքան S-դասի Mercedes-ը։ Երեք սրմեանոց պիկապը համալրվել է հավելյալ 63 լիտրանոց բակով, որպեսզի իրեն վստահ զգա քաղաքակրթությունից կտրված անապատում կամ սարերում։ Այն կարող է հաղթարել 1 մետր խորությամբ ջրային արգելքներ, սակայն առելի անիվների պատճառով առավելագույն արագությունը 210-ի փոխարեն սահմանափակված է 160 կմ/ժ-ով, ինչը բոլորովին էլ քիչ չէ այս աննախադեպ մեքենայի համար, որը անապատները նվաճելուց և սարերը մագլցելուց զատ կարող է հարմարավետ և արագընթաց երթևեկ ապահովել 451,000 եվրո վճարած իր մեքենայատիրոջ համար։
Արժե արդյոք ասել, որ նոր 6 անիվներով կիսաբեռնատար Mercedes-ը Tuning-ային ընկերությունների համար ուղակի երկնային մանանա է։ Այսպիսի արտասովոր արտաքինով և անհասանելի տեխնիկական տվյալներով Mercedes-ը չի կարող ուշադրության չարժանանալ Mercedes-ի Tuning-ով զբաղվող ամենահեղինակավոր ընկերության Brabus-ի կողմից, որը առաջինն անդրադառնալով այս համեղ պատառին Ֆրանկֆուրտի ավտոսալոնում ներկայացնում է իր տարբերակը Brabus B63S 706x6 անվանումով։ Թերևս ավելի հարմար կլիներ այս մեքենան ներկայացնել Դուբայի կամ Չինաստանի որևէ ավտոսալոնում, սակայն Brabus-ում գերադասել են իրենց առաջնեկին ներկայացնել սեփական հարկի տակ, գերմանական հողի վրա, ցանկանալով առաջին հերթին զարմացնել հայրենակիցներին։ Չգիտեմ գերմանացիներն ինչպես, բայց ռուսներն արդեն աչք են դրել այս մեքենայի վրա։ Հիշեցնեմ, որ նրա գինը կազմում է 573,000 եվրո։ Ահա այս երիտասարդ ռուսները հավանաբար միջոցների պակասություն չունենալով ամենայն լրջությամբ քննարկում էին մեքենայի գնման պայմանները, իսկ և իսկ Բենդերի նման, «Փաթաթեք այս ինքնաթիռը, ես այն գնում եմ»։ Սակայն վերադառնանք մեքենային և տեսնենք, թե ինչ փոփոխություններ կան այստեղ դոնոր մեքենայի համեմատությամբ։ Ինչպես միշտ, Brabus-ն ուշադրություն է դարձնում արտաքին դետալներին։ Այստեղ առաջին հերթին նկատվում են անվակամարների ավելի լայն կարբոնե կողակամարներ, կարբոնե հայելիներ, լուսադիոդային լապտերներ բամպերի ներքնամասում և որոշ դետալների քրոմապատում։ Որոշակի փոփոխության են ենթարկվել նաև կախոսները, սակայն ամենաշատը Brabus-ի շտկումները կապոտի տակ են։ 5.5 լիտրանոց վեաձև 8 մոխրոցային բիտուրբոյի 2 տուրբինները փոխարինվել են ավելի արտադրողականներով։ Տեղադրվել է նոր կառավարման բլոկ և արտանետող համակարգ։ Այս փոփոխությունները թույլ են տվել առանց Brabus-ի ավանդական մեթոդի շարժիչի աշխատանքային ծավալի մեծացման հզորությունն ավելացնել 156 ձյաուժով, իսկ ոլորող մոմենտը 130-ով։ Այժմ մեքենայի հզորությունը կազմում է 700 ձյաուժ և 100 կմ/ժ արագությանը այն հասնում է 7.4 վայրկյանում։ 3 կամրջակ, 3 ինքնաբլոկավորվող դիֆերենցիալներ, իջեցնող փոխանցումաշարք և հզոր 700 ձյաուժանոց շարժիչ, այլ ինչ է հարկավոր արաբական շեյխին նվաճելու անապատը։ Սալոնում մի հակադրություն արտաքինի ավանդական սև գույնի ամեն ինչ ստացել է կարմիր գույն, թանկարժեք կաշվից մինչև կարբոնե վրադիր դետալներ։ Կարմիր կաշվով է պատվել նաև սալոնի ողջատակը։ Բնականաբար սալոնի ձևավորումը կախված է պատվիրատուիկը մհաճույքից, կարևորը միջոցների պակաս չլինի։ Ինչպես երևում է, Mercedes-ում ևս, ինչպես ասում են, հավեսի են ընկել և նորանոր առաջարկներով տարեստարի երկարացնելով G-Dass-ի արտադրությունը միաժամանակ աշխատանքի ասպարեզ են ապահովում Tuning-ային ընկերությունների համար, և քանի դեռ Mercedes-ի ամենագնացի նկատմամբ պահպանվում է կայուն պահանջարկը, հետևաբար շահութաբեր արտադրությունը, այն կարծում եմ կշարունակի իր հաղթարշավը աշխարհի տարբեր շուկաներում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Առայժմ։